Ուրեմն քարոզարշավի հերթական օրը որոշեցինք երեկոյան զբոսանք կատարել, որովհետև Վանաձորը մրցում է աշխարհի անձրևոտ, անպամած քաղաքների հետ եւ իր տեսքով, բնությամբ եւ նաեւ եղանակի փոփոխականությամբ, ուստի ժամանակ գտանք, որպեսզի երեկոյան քայլենք Վանաձորի փողոցներով, վայելենք Վանաձորի արդեն իսկ ծաղկած շագանակները, շագանակենիները, մեր հայտնի կաշտանները, որոնք բերվել են Կիևից։ Ի դեպ, նաև նշեմ, որ հունիսի 7-ի ընտրություններին մեր ձայնը տալով թիվ 3-ին մենք ունենալու ենք 1 միլիարդ դոլարի տուրիզմի ոլորտում ներդրումներ, որոնցից մի մեծ առյուծի բաժին ընկնելու է նաև Լոռու մարզին ու Վանաձորին։ Որպեսզի ունենանք դրական փոփոխություններ, որպեսզի մեր քաղաքներն ու գյուղերը ծաղկեն, որպեսզի գեղեցկանան, որպեսզի ենթակառուցվածքներ ստեղծվեն, հունիսի 7-ին գնում եւ քվեարկում ենք թիվ 3-ին՝ Սամվել Կարապետյանի գլխավորությամբ Ուժեղ Հայաստան կուսակցությանը։